These were the names of the ripest fruits that disappeared on April 24, 1915. Along with the ripest, 1.5 million other fruits and blossoms were beaten, smashed, thrown away, and annihilated, as if God had made a mistake creating fruits in the first place. The land was irrigated with their blood. The branches were broken and burnt. The only thing that remained from the tree were its roots. The roots were unreachable. Although it seemed like nature was disobeying the heavens, the roots grew again, and the tree blossomed in the following spring. I would like to say a few words in Armenian also. Կոմիտասից խելագարված Արարատյան դաշտի տափարակությամբ, խոր վիրատի հարևանությամբ, խոնարհվում է մի նռենի մասիս ծառի արքայության։ Այս նռենին ականատես հանդիսացավ իր արքայի ձերբակալման, Գրիգորի լուսավորչման, Նոյան Տապանի հանգստության։ Անցել է մոտ 100 տարի, ահավոր մի տարի շրջվել, բայց նռենին ամուր կանգնած հիշում է դեռ հապիլյան կարմիր մի օր, երբ թևերն հոգնել էին կարմիր ու ծանր նուր կրելու, խոնարհվել էր իր մասիսին, վերհիշել էր իր հին արքան։ Ամեն մի նուր այս նրանուց պարծենում էր, որ չի փոխվել, ենթարկելով ձմռան քամուն ու սուրցրին, պարծենում էր, որ կարմիր է և ոչ թե սև։ Անասպասային գարնան մի օր թուրը քաշեց քամին դժող, փոկեց, ջարդեց այս նռերին հատիկ-հատիկ, փոկվածները տարածվեցին աշխարհով մեկ, իսկ ճարտված 2 միլիոն ծածկեցին դաշտը կապույտ, արյան լճով։ Իսկ նրերի հատիկները մեկը մեկից խելագարված, անհայտացան, անհրաժեշտաբար, մի ընթացքում։ Ապիլյան այս սարքամին, որ փչում էր Արարատի խոր փեշերից, չհաջողեց արմատախիլ անել այս նռենուն։ Էլ նռենին չի պարծենում իր բերքերով, ոչ էլ զանազանվում մեկ ճյուղերով, այլ հպարտ է իր արմատով, որ դիմացավ այս ցուրտ կամուն, այս արմատը 10 անգամ, 100 անգամ, 1000 անգամ փորձված է և չի հանված, այլ զորացած է ավելի, ասես լինի փայլուն ոսկուտ, ոչ թե փայտի, որ ինչքան էլ որ զարկվի, իր ամրանա ու փայտլի, իբրև պաշտող այս արմատի, չեմ քարոզում նոր մի աստված, հավատացյալին հավատք պետք չէ, պետք չեն թևեր, հարկավոր են երանդ ու ուժ, հայ ընկերներ, եկեք մենք էլ այս սուրբ օրին ընկերանանք, եղբայրանանք, ոչ թե ողբանք տարուց տարի այդ նռենու կողոպտումը, այլ պարծենանք, որ ոչ մի բան չհաջողեց նույնիսկ շեղել մեր նռենու արմատը ծանել, թե պահպանենք ոսկուց է ծանգ այս արմատը ընկերությամբ, եղբայրությամբ և միությամբ, թող որ տեսնեմ չի պարծենա մեր նռենին բերքու բարիք նվիրելով ոչ միայն մորը Արարատին, այլ աշխարհին, հիշեցնելով, որ հայ նուրը կարմիր չէ լոկիր քաղցրությամբ, այլ կրում է արջունն ու հոգին մեր հայության։ Բրավո։